Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, դուք դիտում եք լրագրող Նարինե Կիրակոսյանի YouTube-յան ալիքը, այսօր անասնապահության մասին ենք խոսելու, ավելի շուտ խնդիրների մասին, եւ այդ խնդիրները արոտավայրերին են վերաբերվում, մենք կհանդիպենք ֆերմերների հետ, որոնք Գեղարքունիքի եւ Վայոց ձորի մարզում ամառային արոտավայրեր չեն կարողանում իրենց անասուններին տանել, եւ ամեն ինչ հերթականությամբ։ Մենք գտնվում ենք Վարդենյանց լեռներում Տիկին Զարուհի Փոստանջանի հետ եւ ֆերմեր Տիգրան Եղոյանի հետ։ Ինչ խնդիր է ծակել եւ ինչու արոտավայրերը չեն տրամադրում այս տարի ձեզ, ինչպես ահազանգը ստացաք։ Ահազանգը ստացել ենք ֆերմերից։ Բավականին երկար ժամանակ է այս արոտավայրերը, որ այստեղ այս լեռներում են, Տիգրանի կողմից վարձակալվել է Մարտունու համայնքապետարանի տրամադրված հողերի հաշվին, վարձակալության պայմանագիր է եղել եւ պայմանագրի հիման վրա երկար տարիներ այս հողերը փաստացի օգտագործվել են Տիգրանի կողմից եւ պարզվում է այս տարի Մարտունի համայնքապետարանը որոշում է կայացրել նույն այս հողերը, տրամադրել է այլ անձանց։ Ինչու՞ է դժգոհությունը։ Չէ՞ կարող հոգի պետք է առանձին անասուն չփահել։ Հա, այսինքն իրենց բորբոքը սխալ է։ Իհարկե սխալ։ Եվ այդ այլ անձանց տրամադրման հիմքով այսօր թույլ չի տրվում Տիգրանին, որպեսզի նա Վայոց ձորից տեղափոխի իր անասուններին այս վայր, որպեսզի արոտը իրականացվի, քանի որ անասունները ամռան շրջանում պետք է բարձրադիր գոտիներում անցկացնեն իրենց այդ ժամանակահատված արոտավայրերում։ Եվ այստեղ մենք հիմա հասկանում ենք, որ գոյություն ունի փաստացի երկու պայմանագրեր, մեկը տրված նախորդ համայնքի ղեկավարի կողմից եւ կա այժմ նոր պայմանագիր տրված այս համայնքի ղեկավարի կողմից։ Հիմա հարց է բարձրացված. Ինչու նախկին պայմանագիրը այսօր չի գործում, խոչընդոտվում է եւ նորը գործում է։ Պարզվեց, որ նոր պայմանագիր են կնքել այլ անձանց հետ, քանի որ չեն իմացել, մոռացել են այդ հին պայմանագրի մասին։ Սա իհարկե նոնսենս է, դա հնարավոր բան չէ։ Ակնհայտ է, որ այստեղ կա միտում, որովհետեւ տեսնում եք, միայն ձիեր կան մի քանի, այսինքն եթե նույնիսկ պայմանականորեն այսպիսի հիմք ընդունենք, որ կա ինչ-որ գյուղացիներ, հիմա տեսնում ենք, սա է այդ գյուղերը, եւ այդ գյուղացիները եթե իրոք ունեն անասուններ, ապա մենք այդ անասուններին այստեղ պետք է տեսնեին։ Մենք չենք տեսնում ոչ մի անասուն, բայց տեսնում ենք խոչընդոտ, որ թույլ չեն տալիս Վայոց ձորից տեղափոխել անասուններին այս վայր։ Այստեղ որևիցե մեկը կա այդ ֆերմերներից, որոնք տենդերում շահել են։ Ֆերմեր չէ, հասկանում եք։ Դե դուք ասում եք տենդեր ա եղել, մի հոգուց վերցրել են։ Ես լրագրող եմ, ես բազմակողմանի պետք է ներկայացնեմ։ Ժամանակին տրվել են, ասենք 200 հեկտար մի հոգու, ու իբր այդ արոտավայրում գործարան պետք է արդեն։ Արոտավայրը գործարան կարողանալու տեղը, արոտավայրը հոգ արքա։ Շատինում։ Շատինում չի, մեր տարածքում, մեր վարչական տարածքում։ Մարտունու վարչական տարածքում։ Որտեղ մարդիկ իրենց անասուններն են առաջացնում կամ խոտ են ուզում ձեռքը շարունակել։ Հիմա դրանից վերցրել են, ենեն անհույն պայմանագրով։ Ուտը վերցրել է 200 հոգուց ավելի մարդկանց, ինչի՞ մասին է խոսքը։ Դա լավ է թե վատ է։ Շատ լավ է։ Գործարան սարքելը մի քիչ չհասկացա ինչու՞ է, ինչով է խանգարում։ Գործարանը արտադրական տարածքում է սարքում, ոչ թե արոտավայրերի վրա։ Արոտավայրը անասուն արտասնելու ու ընձերու համար է, ոչ թե գործարան կառուցելու համար։ Էն է սարի գլխի։ Ներեցեք չներկայացակ, բայց ես ձեր կարծիքը ուզում եմ հասկանամ։ Ես եմ քաղաքացի։ Ես էլ եմ քաղաքացի։ Ուզում եմ հասկանամ, կկանգնեք մի վարկյան ուղակի։ Ախր աշխատանքային ժամը մենք աշխատում ենք։ Չէ, դե հա, փաստորեն դուք այստեղ պաշտոնյա եք։ Նախկինում աշխատել եք այստեղ։ Ինչ կա, չէ, չեմ աշխատում։ Ես լրագրող եմ, ուզում եմ հասկանամ, որտեղ են ինձ խափում, դուք եք խափում։ Ընդհանուր մեկ պարզ բառով ասած, նախկին վարչական ղեկավարը սխալ ընկերու, արոտավայրը տվել է մեկ հոգու, հիմա աջուտով կազմակերպել է մրցույթ, տրվել է 200 հոգուց եւ ավելի մարդկանց, որոնք իրենց ընտանիքները պետք է պահեն այդ անասուն պահելով,
Ho tinzelo, yeghel yeval, yotesakan gortutyun tsavalelo. Inch ka teg, vor etkan? Hrtsuytsi masin teghekutyun vortegits karogh e? Hayastani Hanrapetutyan ora therdum. Hayastani Hanrapetutyan ora therdh phakvel a teghyakek? Michev e dakhakvel. Phakvel a ulisi mekits. Arhiv, arhivum karogh en gtnel. Karogh ek hishetsnel vor hamarum e? Chi hishum, bayts etrank tpakrvats en. Sa teghakankha e, teghakankh es tegh. Ոնց էր աննազգանը։ Վախում եք ասեք աննազգանը։ Լավ, դուք վախենում եք ձեր աննազգանը, շնորհակալություն։ Գալստյան ինչ։ Դավթյան։ Դավթյան Թաթուն ինձ հավաքում։ Թաթուն։ Իսկ ինչ պաշտոն ունեք։ Ինքով է։ Ինքով է։ Չէ, ես գինը։ Ինչ է անը, ազգան անունը։ Светлана. Маповни тут чек там. Сима сая мудира. Айо, эпусне таркай. Драма марка. Мама не так говоря. Больше как ты тога вот хайски сидичах стенце. Ира вичавай. Ира вичаки петке лучун драма. Има мэнк екеле лучман хэте буц. Петке мэнк тунэ кайтарац кивера вера. Ира вичне. Ира вичне. Ира вичне. Մնացած մարդիկ եթե ունեն խնդիր, դուք նույնպես պետք է գաք տարածք եւ գտնեք լուծումներ, այսինքն նրանց չեք տրամադրել, քանի որ ձեր մենք եղել։ Տարածքը արդեն իսկ իրավունքներով ծանրաբեռնված եղել է։ Դուք այդ իրավունքներով ծանրաբեռնված տարածքը դարեք մեկ այլ ամսում մենք այս նոր պայմանագրերը մենք իրոք աշխատում ենք ամբողջը կառավարության սահմանված կարգերով, ամբողջ նորմերով, պահպանելով, մենք նոր պայմանագրերը իրավական ուժ ունեցող պայմանագրեր ունենք ԵԼՄ ասում առանց իմանալու, որ այդ տարածքում մարդիկ կան, որ վարչակալել են 3 գրություն ա գնացել վարչական ղեկավարին, 3 գրություն պարզաբանում ներկայացնել, որ հասկանանք, մենք միշտ ունենք այն մարդկանց, ովքեր որ վարչակալում են։ Մենք այդպես հեշտ աշխատեն, մենք ընդհանրապես ուզում ենք հասկանանք, որը ո՞ն է իրավական դաշտ պետք։ Դուք շատ լավ եք, եւ չիմանալով մենք նոր պայմանագրեր ենք ընկել, իսկ իրանք իրավական դաշտ պետք։ Կներեք հիմա անկախ նրանից իրանք իրավական ուժը կասկածի տակ է, Նիկոլը որ ասում է, մենք չունենք կադաստրի վկայական, չգիտեմ ինչ, հիմա նմանատիպ զուգահեռներ կարող ենք անցկացնել։ Փաստ է, որ կա պայմանագիր, որը գործում է։ Այսինքն անկախ նրանից դուք հիմա վիճարկեք այդ պայմանագրի իրավական հիմքերը, անկախ նրանից որ Նիկոլը ասի, որ մենք կադաստրի վկայական չունենք եւ այլն, մենք ունենք, մենք այստեղ ապրում ենք, այս մարդիկ այստեղ այդ նույն արոտավայրը բազմաթիվ տարիներ շահագործել են։ Հիմա խնդիրը այստեղ է, այնտեղ է, որ մարդը ունի փաստաթուղթ, դուք այդ փաստաթուղթը ասում եք, որ կա, այդ փաստաթուղթի մասին դուք չեք իմացել, այդ իսկ պատճառով այդ նույն տարածքի վրա ուրիշների հետ է պայմանագիր կնքել։ Հիմա այլ ասում եք, մենք հենց կասկածում ենք այդ փաստաթղթի օրինական հիմքերի մասին։ Մենք դա թողում ենք մի կողմ, օրինականներ, անօրինականներ, միջդեռ դա օրինական է եղել։ Հարցը դա չի, եթե անօրինական լիներ, դուք հենց այդ հիմքով կդադարեցնեիք, այլ ոչ թե կմոռանայիք այդ պայմանագրի մասին։ Ասած հայտ է, որ եթե ինչ-որ մի բան անօրինական լիներ, նույն կադաստրի որոշումը, եթե չունենա կադաստրի, մենք փաստաթուղթ չունենայինք սեփականության վերաբերյալ, Հայաստանում ոչ մեկ չի կարող ցելեք մեզ հանելու։ Այսինքն սա նշանակում է, որ նույն կադաստրի փաստաթուղթը այս մարդիկ ունեն։ Դուք անթադասում եք եւ չեք ցույց չեք տալիս, որ խնդրեմ, նայեք դուք անթադ Տիկին Հովանեսյան, ձեզ ճնշում են, գործադրում ես պահեն։ Չեք կաշկանդվում։ Դացերը հետո պիտի կաբինետը տակ։ Մենք հիմա բաց եք տվել ձեր արձի պատասխանը մենք որ եկել ենք, մեզ ասել են, որ ձեզ կընդունի աշխատակազմի ղեկավարը եւս անկախ նրանից, որ հեսավ կմոտենա Հովեյանը, այստեղ դե կխնդրեմ սպասեք, եթե Հովեյանը մոտենա, բայց դուք պետք է որոշեք Տիկին աշխատակազմի ղեկավար մեր հարցերի պատասխանի թե դուք արդեն եք տալիս հիմա աշխատանքի ցանելու եք, այո, մենք նույն հարցերը կգնենք, դա կարող ենք կատարել, շրջել բոլոր այստեղ աշխատասենյակները եւ տալիս մենք խոսացել ենք տեսակետները կարող են հարց ենք բարձրացնում հատկապես դուք ոստի
Հիմա դուք տեսաք, որ խոչընդոտում են նաև աշխատանքը։ Որը քնջեցեք, պայմանակի ակալվե, ովքեր որտեղ պայմանակրեն ունեցեն։ Ավական ուստերի, մի բարգեն, եսի ասեմ, որ դրա շարմակությունն այդ պատասխանը։ Ուրիշ պարմանակությունն YouTube-ում ցանկացած մեկը կարող է դիտել։ Ասում եմ, քանի որ տվյալ անձին երկար տարօրինակ օրինակ օգտագործել են, վերում է օրինական տար։ Այսինքն իրավական խախտում կատարած անձին, վերում է իրավական տար, ուղղակի վարձակալություն է տալիս, իրավական հիմքը 16-ն որոշումը, ոչ թե ներող կետից ամենաբաղկացած, նայ բաղկացած 10, 11, 12, 13, 14 կետը, պետք է լինի մրցույթային կարգով, այսինքն իրավական որոշումը։ Միրոպե նոր Թաթուլ Դավթյանը ինձ ասաց, որ Հայաստանի Հանրապետություն Փերթում նույնիսկ տպված է եղել, որ մրցույթ է անցկացվել խաբեց, և Հայաստանի Հանրապետություն Փերթն էլ փակվել է։ Չէ, կոնկրետ սրա մասին ասաց։ Բոլոր կարգերը հաթաթ ասում ա ոնց ա կատարվում։ Մրցույթային կա, այլ կարգերը որ մտից կարող է։ Հիմա այս մարդը հողը ոնց ա գնում։ Չէ։ Հիմա ով ասոտ խոսած, այդ կներ եք Տիկին Հովանեսյան։ Պայմանագրի մեջ դրած ա, որ մրցույթային կարգով անցկացնելու դեպքում պարտադիր կնմանոթայական վավերացման։ Ինչի մեջ նա դրված։ Սա անցկացվել է թե ոչ։ Տիկին Հովանեսյան, սա անցկացվել է թե ոչ։ Տիկին Հովանեսյան, ես իրենց հա տարածքը։ Հա, ուրեմն պարոն Դավթյանը ստել է։ Չէ, ինչի մասնա խոսքը, երբ որ մենք ենք ապել։ 200 հոգու են ասում ա տվել, քանց թե իրենց տան 1 հոգուն։ Լավ, շատ շնորհակալություն, որ բացահայտեցիք դա և արձանագրեցինք։ Ես հուսով եմ, որ դուք կմնաք աշխատանքի։ Ես նորից եմ ասում, տարբեր կարգ կա, եթե դու տանում ես մրցույթայինով, ոչ թե շտացված կարգով։ Մրցույթայինով դա հողային օրենսգիրքն է սահմանված։ Ինչո՞ւ չի ես չեմ կարող ասել։ Ինչու՞ դուք չեք տալի կամ էլիսի դեստա։ Ես արդեն կկմել եմ։ Համենք պետք է փոխենք երկրորդ անգամ նորից կկմեմ։ Թուրը մացումն է եղել։ Նախկին միջի խոշորացումը պայմանագիրը կապված է։ Երկրորդ անգամ խոշորացումից է։ Ինչ երևաց պայմանագիրը։ Մեկ ու տարածք են կապված պայմանագիրը կապի միայն անձի հետ։ Հիմի գնումա հաստատային ճշտվություն, որպեսի հասկանամ այդ պայմանագիրը ինչի համար չերևաց։ Շնորհակալություն, մենք հիմա կգնանք Արոտավայր, ստեսցիոն։ Տիկին Փոստանջան, ես հարցը տվեցի նաև, որ դուք եղաք համայնքապետարանում և համայնքի ղեկավար տեղում չէր։ Այնտեղ նաև պարոն Եղոյանը կհավաստի, ասացին, որ ինչ-որ մրցույթ է կազմակերպված եղել և նույնիսկ Հայաստանի Հանրապետություն Թերթում է տպվել, որ 200 հոգի ստացել է տենդեր, ավելի լավ էր այդպես 200 հոգու բաշխել, քանց թե ասենք 1 հոգու, որին ի նկատի ունեն երևի Տիգրանին Եղոյան։ Այդպես է, թե ոչ, ինչ կա։ Ես կարծում եմ բացարձակ այդպես չէ,
չեմ կարծում, որ մրցույթ ինչ-որ անցկացված լիներ, որովհետև այնպես չէ, որ այստեղի բնակիչներն էլ տեղեկացված էին այդ հրապարակային մրցույթների մասին եւ եկան մասնակցեցին մրցույթով, շահեցին եւ այս ամբողջ արոտավայրերը, որը այստեղ գոյություն ունեն, միանգամից իրենց փոխանցեցին։ Իհարկե այդպես չի եղել։ Ակնհայտ է, որ համայնքապետարանը շատ լավ քաջատեղ է, իմացել է, որ այստեղ վարձակալության հիմքով արոտավայր է շահագործվում պարոն Եղոյանի կողմից, որովհետև դա տեղի է ունեցել տարիներ շարունակ։ Քանի որ պետք էր եղել այդ արոտավայրերի վարձակալության պայմանագիրը չեղարկել, նրանք ստեղծել են արհեստական հիմքեր, արհեստական հիմքերը այդ իրենց ասած էլ աճուրտ կասեն, էլ կասեն 200 գյուղացու են տրամադրել այդ հողերը, էլ կասեն, որ անապահով էին այդ գյուղացիները, իրենց փոխանցեցինք, ֆերմերներից վերցրեցինք, արհեստականորեն հիմքեր կստեղծեն, իբրև թե պարոն Եղոյանը մի այնպիսի խոշոր օլիգարխ է, դրա համար իրենից վերցրել են, տալիս են նրան, բայց իրականում այստեղ ակնհայտ է, որ վարձակալության պայմանագիր կա, արկա է, գոյություն ունի, ուժի մեջ է, այն տրամադրվել է պարոն Եղոյանին, այդ պայմանագիրը օրենքով սահմանված կարգով չի չեղարկվել, այլ ընդհակառակը խարդախ միջոցներով իբրև թե չեղարկվել է եւ տրամադրվել է այստեղ ապրող, չգիտեմ, գյուղացիներին։ Պարոն Եղոյան, բայց տիկին Զարուհին ճիշտ ասում, 200 հոգի էստեղ կա։ Ուրեմն այդ 200 հոգին բացարձակ շուտ է, 6 հոգու հող են տվել այն տարածքների վրա, որտեղ ես վարձակալել եմ։ Ես տարիներ շարունակ մոտ 6-7 տարի վարձակալել ենք այս ամբողջ տարածքները, անասուն ենք պահել, այս գյուղացիները ին վարձակալած հողերի մեջ պահել են, ոնց ես նույն իրանք, որևիցե արհեստական խոչընդոտ չի եղել։ Ես ավելին ասեմ, տեսեք այս տարածքը, այստեղ որ ցանգապատել ենք, այստեղ մենք կարտոշկա ենք ցանում։ Հիմա այս գյուղացիները գետի ջրով ջրում են, մենք այդ հնարավորությունը չունենք, այստեղ ամբողջությամբ քարերը մաքրեցինք, կարտոշկա ենք ցանում, որպեսզի այստեղ անասուն պահող ընտանիքները գոյատևեն։ Այս ներքևում տեսեք աղբյուրը, կառուցել եմ փոքրիկ ջրամբարը, այնտեղ ջուրը կուտակվում է, պոմբով ջուրը հանում են վերևի, ուրեմն բագերի մեջ լցնում ենք, բագի միջոցով ջրում ենք։ Այդպես դաժան, այս ամեն ինչը կապված է, ես բարձ հայտարարեմ քաղաքական նպատակա, որովհետև իմ գործընկերը, ուրեմն Լիբանանից եկած Հովհանես Ստեփանյանն է, մարզպետը բաց այդ հայտարարեց, որ արաբա մենք այստեղ հող ունի, չենք թողի ու վերջ։ Այս պահին նորից եմ կրկնում, մենք տարածքի խնդիր ունենք, արոտավայրի խնդիր ունենք։ Հիմա արդեն շոկ, հա, ինչքան գիտեմ, վատ են տանում կենթաները շոկը։ Շոկ, պատկերացրեք, ցանկացած գյուղատնտեսի եթե հարց տակ, հունիս ամիսը դուրս է գալիս եւ 4 խոտի վրա է անասունը, սա արդեն իսկ հանցագործություն է։ Մենք շատ բան չենք ուզում, նորից եմ կրկնում, մենք ոչ վարկ ենք ուզում, ոչ կառավարությունից օգնություն ենք ակնկալում, ոչ մի բան, մեզ մի խանգարեք, եղբայր, մեզ թողեք, մենք պահենք, մենք պատրաստ ենք վարձավճար վճարելու, մենք պատրաստ ենք հարկային դաշտ մտնելու, ցանկացած քայլի, մենակ մի խանգարեք սարերում։ Կարեն Սարիբեկյանի հետ ենք զրուցում և Տիգրան Եղեխոյանի, Մարտունուց Վարդենյանց Լեռնանցկով իջանք դեպի Վայոց ձոր, հիմա գտնվում ենք արդեն Շատինում, որտեղ ձմեռում էին կենթանիները և որտեղից չեն կարողանում դեպի Գեղարքունիքի մարզ գնալ ամառային արոտավայրեր։ Մի քանի մասնագիտական հարց ձեզ տամ, ինչ մայրական ցեղ ունեք, ես տեսա եւ դմակավորներ կային, տեղական են արդյոք դա, և դուք ունեք մթերքի արդեն պատրաստի վաճառք, այսինքն 6 տարի ասացի գործում եք, բայց դեռ ոչ կաթ, ոչ մածուն, ոչ պանիր չեք իրացնում։ Շատ բարի, պատասխանեմ ձեր հարցին։ Այո, մենք հիմք դրել ենք տեղական սորտերի վրա, հիմնականում բոլորից քաջ հայտնի բալբաստ և ռամբուլինա, որը մենք ուշադրություն ենք դարձնում հենց տեղական սորտերի վրա։ Ինչ այս պահին ունենք արդյոք պատրաստի մսամտեր, կաթնամտեր,
արդատրանք թե ոչ, մենք այս պահին աշխատում ենք հոդը մեծացնելու հետ կապված։ Մենք պետք է հոդը մեծացնենք, հասնենք մի քանակության, որից հետո արդեն որ կսկսենք ոչ թե մենք միսը կմտերենք այլ անձի, այլ մենք հիմնենք մեր սեփական մսի արդարադրությունը, որտեղ կստացվի տարբեր տեսակի պրեպարատներ եւ դուրս կգա արդեն միջազգային շուկա։ Մակուր, բնական, էկոլոգիապես մակուր, ոչխարի, կարան մսի մասին է խոսքը գնում։ Քանի գլուխ անասուն ունենք։ Այս պահին ունենք 400 գլուխ արկավիճակով, բայց եթե խոչընդոտներ չլիներ, այս պայտրությամբ կլիներ մի 10 անգամ ավել։ Իմ հարցին չպատասխանեցիք մայրական տեսակից քանիս ունեք ու ինչքան եք հետո հետագայում դրանցից ավելացնելու։ Մայրական տեսակից այս պայտրությամբ մոտ 9 տեսակ ունենք, որոնք հայկական են, այսինքն հայկական լեռնաշխարհին հարիր, դրսից ներմուծված որևիցե անասնագլխականակ մենք մեր տնտեսությունը բացառում ենք։ Ինչ նկատի ունեք դրսի տեսակները։ Դրսից, որովհետև կլիմային իրենք չեն ադապտացվում եւ անընդհատ իրանց հետ պետք է քիմիական դեղորայքներով զբաղվես, որը մեր տնտեսությունում մենք հիմքը դրել ենք միայն տեղականի։ Այն որ այսօրվա վարչակարգը պնդում է, որ բերվի դրսից, որոնք տալիս են 10 անգամ ավել կատնատվություն կամ չգիտեմ ինչ, մենք ոչ թե նորարարությանը դեմ ենք, հա, այլ դեմ ենք արհեստական պրեպարատների։ Մենք ուզում ենք ալպիական գոտում։ Դուք նկատի ունեք այն վնասատները, որոնք ճիճուներ են, հա, ընդհանուր բառով ասած, որ իրանք իմունիտետ ունեն տեղական տեսակի, դա նկատի ունեն։ Նայեք, օրինակ անասնա տեսակ կան խոշոր երջավոր անասուններին, որոնց պանիրը, որ արտադրում են, իրանց ժամկետը 6 ամիս է։ 6 ամիս հետո իրանք արդեն սկսում են փխրվել։ Իսկ մենք հորած պանիր ունենք, որ մինչև 7 տարի պաշտպանվել է։ Եվ դա միջազգային շուկայում այսօր մեզ պահանջարկ է։ Պարոն Եղոյան, ինչքան գիտեմ, մի քանի տարի առաջ մեծ խնդիր ա եղել տեղական սորտերի մայրական տեսակները չէին պահպանվել, որովհետև գերվաճառք էր եղել արտասահմանյան երկրների, հիմնականում մուսուլմանական երկրները, գնահատելով նաև դմակավոր ոչխարների, ես իզուր չտվեցի այդ հարցը, այդպես ա թե ոչ, եւ արդյոք ձեր նպատակը դուք նշեցիք իհարկե, պարոն Սարբեկյան, բայց ուղղակի ուզում եմ հստակեցնեք, այդ նպատակը կա թե չէ, հենց տեղական սորտերի մայրական կազմը վերականգնելու։ Այո, դրա նախադրյալները, դրա բոլոր գործընթացները մենք պահպանում ենք, մենք վերականգնում ենք հայկական բնարաշխարհին, հայկական լեռնաշխարհին հարիր բոլոր մայրական սորտերը, որոնք որ տեղականում տարեր շարունակ ապրել են Հայաստանի հայոց աշխարհում, մենք հիմի բոլորը մայրական կազմերը փորձում ենք վերականգնել։ Մենք վերականգնում ենք մակուր էկոլոգիական արտադրանք, որ այսօր աշխարհում գրեթե ունի մեծ պահանջարկ։ Մենք գնում ենք դեպի մակուր արտադրանք արտադրելու ուղղությամբ։ Մեկ ոչխարը ինչքան միս է տալի եւ կաթ։ Տեղական պայմաններում տեղական ոչխարը տալիս է կատնատվությունը մինչև 0.5 լիտր, առավել նորմալ քանակը, իսկ մսատվության կարգին մինչև հասնում է 25 կիլոգրամի։ Բրդի հարցը ինչի՞ չի լուծվում, ձեր ոչխարները բրդացու են։ Շատ բարի, քանի որ բրդը այսօր Հայաստանի գրեթե բոլոր մարզերում բոլոր ոչխար պահողները ունեն այդ խնդիրը, բուրտը տեղում որևէ մեկը չի կարա իրացնի, որևէ մեկին այսօր պեչի բուրտը իր վաճառք չեն կարա տան, քանի որ պահանջարկ չկա։ Կաշվե գործարաններ չի վերցնում։ Ոչ մեկ բացարձակ որևէ մեկը չի վերցնում։ Օրինակ ես ունեմ նման առաջարկ բոլոր տնտեսությունների համար, Հայաստանի Հանրապետությունում ստեղծենք բրտագործության կենտրոն, որտեղ կա բոլոր բրտերը հավաքելու ենք, ստանալու ենք բրտաթել, որը վաճառվելու է բոլոր աշխարհի բոլոր պետություններում։ Նաև Հայաստանի Հանրապետությունում հիմնենք գորգագործությունը, որը նույնպես մեծ պահանջարկ ունի։ Վերականգնենք։ Այո, վերականգնենք։ Քանի որ արդեն գրեթե անտեսված մասնագիտությունը համարվում, մենք ուզում ենք այսօր եւս այդ մասնագիտությունը եւս վերականգնենք։ Իսկ նրանք խոչընդոտում են, ասում են դուք գործարան եք ուզում սարքեք, 200 հոգի չեն ուզում աշխատեն։ Մենք իհարկե գնացինք, հարցանագրեցինք, որ դա այդպես չի եւ սուտ է, 200 հոգի չկա։ Այսօր իրանք կպնդում են, որ Աստղածոր գյուղի շուրջ 80% զբաղված անասնապահություն գտնվում է տվյալ տարածքում։ Եթե Աստղածոր համայնքի
բնակչությունը, բնակչության 80% կազմում ընդամենը 11 տուն, դա ուղագիծի ծաղել է, այդ փաստը զավեշտ է, դուք ինքներդ ձեր աչքերով նայեցիք, քանի տնտեսություններ այնտեղ ապրում, և արդյոք դա ներկայացնում է աստղածոր համայնքի 80%-ը. Ասենք 80%-ը պահում է, խնդիր չկա, մենք էլ լինենք 81%-ը, եթե հողը չի բավարարում, ես կասեմ ներողություն, ես հարց եմ տալիս համայնքի ղեկավարին, եթե 200 տնտեսությունը, քանի տոկոսն է, որ վարձավճարը վճարում է, այ ամենակարևոր գործոնը։ Ես հասկացա, որ նաև դուք կոչ եք անում ուրիշ ֆերմերներին այս հարցերը, խնդիրները բարձրացնեն, բացի բուրդ ոչ թե արոտավայրի հետ կապված, նորից եմ կրկնում, այլ վերամշակման եւ մթերման հարցերը, սա քաղաքական ամենակարևորը, սա խոչընդոտ են հանդիսանում, այսինքն տեղացուն գյուղացուն իջեցնեն սարերից, մթերման հարցը չեն լուծում, համար 1 խնդիրն է, այդպես է թե ոչ, միանշանակ դե տարիներ առաջ գյուղատնտեսության նախարարությունը որ լուծարեցին հիմքերը, մենք այսօր տեսնում ենք, սա է խնդիր, ուրիշ բան չկա, այն որ ասում են 3000 մետրի վրա այդ սարերը մեզ պետք է, այսօր ամբողջ աղբյուրները ցամաքել են, իրարամերժ բաներ էլ էր ասում, ասում էր ոչխարաբուծությամբ զբաղվեք, նաև այծեր էլ ունեք, ի դեպ ասեմ այդ կճղակը, մենք ամեն ինչ էլ ունենք, ասենք տես նույն իրերի վարչապետը հայտարարում է, կովը 30-30 աստիճանի տաս իրան լավ ազգում, ուղղակի ցնդաբանություն էլի, ոնց կարելի է այդ տեսակ անլուրջ հայտարարությունները հիմք ընդունեն, որտեղ են այդ մասնագետները, այ թող գա կառավարության անդամները տեսնեն այս հոտը, որ տարիների քրտին կա, որ մարզերից մարզ, գյուղից գյուղ մենք մանենք եկե տեղական անասուն են գտե սպանդից փրկելով, եկել են պարսիկներ գնելու, եկել են թուրքեր գնելու, մենք գնել ենք մեր հայրենակիցներից, բերել ենք տնտեսություն, հունիս ամիսը դուրս է գալիս 4 խոտի վրա, դուք այդ կառավարություն կոչվածների այդ ներկայացուցիչները տեսնեն այս ամենը, ու իրանց թվում է, թե ասենք մեր տեսակին իրանք կարող են վախեցնել այդ սպառնալիքներով կամ չգիտեմ ինչ, խաղաղ պայմաններում միշտ տեր են կանգնում, ես դիները բողոքում էին Արագածի, որ ոչ թե բողոքում էին, ասում էին լավ գներով վաճառեցինք բիրիկ, և մայրական ցեղից զրկվեցին, պարսիկները գալիս ու տանում էին, բայց նշենք նաև, որ մենք մուսուլմանների հետ խնդիր չունենք, մենք միշտ բարեկամ ենք, մենք թուրքերի հետ ունենք խնդիր, ես նաև այդ հարցին պատասխանեմ, երբ որ ասում են լավ գնով վաճառեցինք, արդյոք հարց եմ տալիս բոլորին, ի՞նչ է նշանակում լավ գին, ոչխարի կամ գառան յուրաքանչյուր կազմից ցանկացած մեկը, որ գնում տանում է, ստանում է տարբեր տեսակի ապրանքն է, սկսած իր կաշվից, արյունից, աղիկաստամոքսային այդ բոլոր օրգաններից վերջացրած, մինչև հասնենք մսին, բոլորից ստանում է տարբեր տեսակի պատրաստի ապրանքներ, այսօր մենակ եթե իրանք ուրախանում են, վաճառում են ոչխարի միսը, ու դրանով իրանք ոգևորված ասում են լավ գնով ենք վաճառը, դա հարաբերական է, պետք է այսօրվա դրությամբ ստեղծենք այնպիսի պայման, որ ոչխարից ստացված բոլոր օրգաների բոլոր ապրանքները մենք պետք է ստանանք պատրաստի արտադրանք, որը դուրս կգա միջազգային շուկա, ինչ վերաբերում է այն հարցին, որ ես տվյալ տարածքում կառուցելու եմ գործարան, այո, տվյալ տարածքում ես դեռևս ամիսներ առաջ վարչապետին կից ներդրումային կենտրոնում, նշենք, որ դա քիմիական գործարան չի, հիմի նշեմ ինչի մասին է խոսքը, դեռևս ամիսներ առաջ վարչապետին կից ներդրումային կենտրոնը ներկայացել եմ ներդրումային կենտրոն, որում նշել եմ, որ տվյալ տարածքում ես կառուցելու եմ կարտոֆիլի վերամշակման գործարան, որը հարիր է Գեղարքունյանց աշխարհին, քանի որ մարդ ունի Վարդենիս Քյավառ տարածաշրջանները զբաղվում են հողագործությամբ, պատրաստի կարտոշկեն այսօրվա դրությամբ ունի իրացման խնդիր, եթե մանկակ Մարդունա տարածաշրջանում, Վարդենիսի տարածաշրջանում այսօրվա դրությամբ հսկայական ֆիլի կուտակում կա, որը չեն կարածը իրացնեն, հիմի արդյոք գյուղատնեսը, ֆերմերը ինչպես պետք է իրացնի իր պատրաստի արտադրանքը, ես դրա լուծման համար պատրաստվում եմ ստեղծել կարտոֆիլի վերամշակման գործարան, ինչպես նաև տվյալ տարածքում հիմնելու էի մսամտերքի արտադրման մշակման գործարան, կատնամտերքի վերամշակման գործարան, ինչպես նաև հատապտուղների և մրգերի գործարան, նաև 200 հեկտարի վրա հիմնելու էի առաջի անգամ Հայաստանում հատուկ ցրտադիմասկուն ծիտապտղի սորտերը, որոնք որ դրա ծաղկաթերթիկները կօգտագործվեր չիպսի արտադրության մեջ, տալով չիպսին յուրա
հատուկ համային հատկանիշներ։ Սրա մասին էր խոսքը, ընդամենը ես ներկայացրել եմ դիմումը։ Ազատի ջրամբարի մոտ Գառնու շրջանից կա արդեն հիմնված։ Ոչ, ծրտատիմասկուն չի։ Հա։ Իմ ասածը ուզում եմ ասեմ սկսել են զարգացնել ձիտապտղի։ Իմ ասածը ծրտատիմասկուն տեսակն է, որը Հայաստանում դեռևս չկա։ Հիմա ես արտադրելու եի ձիտապտուղ, ծաղկաթերթերը օգտագործելու էինք որպես չիպսի բիզնես պլանը ներկայացրել եք, այսինքն այո, ներկայացրել էի բիզնես պլանը ներդրումային կենտրոն, դերից ուղարկել էին Գեղարքունիքի մարզպետարան, որից հետո ուղարկել էին համայն։ Սակայն պատասխանը, երբ որ զրուցեցի ներդրումային կենտրոնի աշխատակիցների հետ, պատասխանը ուղղակի ինձ ապշեցրեց։ Ինձանից պահանջել էին անասնակղխանակի մասին տեղեկանք։ Ես հարց եմ տալիս, ես կառուցում եմ գործարան։ Ինչ կապ ունի գործարանը անասնակղխանակի հետ կապված։ Սա պետական դուք մտերելու եք, նաև կողքի կարող է արտադրողներ։ Ոչ թե ես մենակ մեր արտադրանքն եմ մտերելու, այլ մտերում եի Գեղարքունյանց աշխարհի, Բայոսորի աշխարհի, Արադ Արմավիրի մարզերի բոլոր տեսակի հատապտուղները, կատնամտերքը, մսամտերքը, կարտոֆիլը, որպեսզի արտադրությունը մեծ արտադրություն լինի։ Նաև պայմանը առաջարկել ներկայացրած ներդրումային ծրագրի տակ, եթե համայնքի ավականին կառավարության հետ մեկտեղ փոխում է հողամասի նպատակային նշանակությունը եւ մեկ օրացույցային տրամադրման շինարարության թույլատվություն եւ մեկ օրացույցային տարվա ընթացքում, եթե ես որևէ բան չկառուցեի, որևէ աշխատեղ չստեղծեի, ես պատրաստ էի իմ պայմանագրում կետ էի ավելացրել իմ նախաձեռնությամբ, որպեսզի տվյալ հողամասը նորից անցներ պետական, քան որ տվյալ տարածքը հանդիսանում է Հայաստանի Հանրապետության սեփականություն։ Այս բոլոր նախադրյալները ստեղծել էի, որպեսզի իրանք հիմնավորված լինի իմ ներդրումային կենտրոն ծրագիրը, նաեւ բոլոր կորնեությունը։ Ցավոք սրտի ինձանից պահանջել էին անասնակղխանակի մասին տեղեկանք։ Այսինքն իրենք խառնել էին գործարանը անասնապուծության հետ։ Եվ ձեզ դրա համար չտրամադրեցին արոտավայր այս տարի։ Մի գուցե դա էր խնդիրը, կամ այլ խնդիրը չեմ կարող ասեմ, դա պետք է պատասխանի տվյալ մասնագետը, թե ինչ հիմքով է պատասխանել նման փաստաթղթին ներդրումային ծրագրին պատասխանում է, որ չեք ներկայացրել անասնակղխանակի մասին տեղեկանք, իսկ ինչ վերաբերում է արոտավայր տրամադրելուն կամ չտրամադրելուն, մեզ տրամադրվել է դեռևս 21 թվականին, դրանից առաջ էլ ա եղել, բայց 21 թվականի հոկտեմբեր ամսին մենք Գեղովիդ համայնքի հետ կաբել ենք արոտավայրերից խոտարկներից օգտվելու իրավունք, պայմանագիր, վարձակալության պայմանագիր, որը ուժի մեջ է մինչև 2024 թվականի հոկտեմբեր ամիսը։ Դրանից հետո մենք ևս ունենալու ենք նախապատվության իրավունք մեր կողմից տարածքներ նորից վարձակալեին։ Կար բոլոր նախադրյալները։ Մեր կողմից որևէ պայմանագրի կետ չի շրջանցվել եւ չի խախտվել։ Սակայն համայնքի խոշորացված արդեն համայնքի կողմից խախտվելա պայմանագրի բոլոր կետերը։ Ինչ է տեղի ունենում։ Մեկ տարի ու կես արդեն անցել է ընտանուր ծրագրի պայմանագրերից։ Մենք 2021 թվի վերջից 2022 թվականը ամբողջությամբ մեր հոդը պահել ենք մեր կողմից վարձակալված տարածքում, որևէ պատկան մարմինից տվյալ տարածքում չեն եկել եւ չեն հարցրել փաստաթղթերի իսկությունը, արկա է ոչ, թե ինչ հիմքով ենք պահում ոչխարը։ Իրանք այդ ժամանակ գիտեին, որ համոզված են, սակայն 2023 թվականը դարձավ արդեն ճակատագրական հոդի համար։ Բանավոր կարգի մտնում ենք համայնքի ղեկավարի մոտ, քանի որ ես ձեզ հասկացա, մնացածը մենք արդեն կտանք ակտիվ բանով։ Մի ուղղակի խնդիր, որը դուք չեք լուծել այս պահին, այս շոկին, այս կենթաններին պահելը, եւ սա պծնել չի արձագանքի, հա, դուք ասցիք անկումներ էլ կան։ Նայեք, ինչի համար չեն արձագանքի, քանի որ կոնկրետ արդեն 3 շաբաթ համայնքի հետ կռիվ ենք տալիս, բոլոր ադյաներին դիմում ենք, օրենքը մեզ համար կարևոր կետը բնորոշում է, որ օրենքի տարին համապատասխան կատարենք մեր բոլոր գործունեությունները։ Մենք օրենքով առաջ ենք շարժվում, համայնքի ղեկավարը, համայնքապետարանը, մարզպետարանը, բացի թող վիճակը որևէ մեկին չի հետաքրքրում, այսօր մեր ոչխարը անկում ապրում է, թե անկում չի ապրում։ Կոնկրետ այս տվյալ շոկին ոչխարը դիմանում է, թե չի դիմանում, ոչխարը տվյալ ժամանակահատվածում 4 խոտ իրավունք ուներ ուտելու թե ոչ, այս բոլոր հարցերն ա, որի պատասխանը պետք ա տա տեղական ինքնակառավարման մարմինը, որի վերահսկող մարմինը հանդիսանում մարզպետարանը, որի ահագին վնաս է, որի անջապես ղեկավար մարմին հանդիսանում տարածքային կառավարման նախարարը։ Այսա, եթե այսօր գյուղացուն
Այսօր ֆերմերին չեն օժանդակում, բնականաբար մենք կոր ակնատես կլինենք ֆերմաների կորձանման հետ կապված։